Դե ինչ, իմացանք նաև թե ինչպես է աշխատում API-ները, ու երևի թե API-ներից հետո առնվազն իմ համար ամենահետաքրքիր թեման այս տարվա այդ բնականաբար զամարինն է, mobile development-ը, որտեղ այսօր աշխարհում ամենատարածված թեմաներից մեկը զամարինն է, եւ հետաքրքիր է տեսնել թե ինչ նորություններ կա զամարինում, ինչու անել զամարին եւ այլն, ու հաջորդ թեման շատ ինտրիգային վերնագիր ունի, 20 պատճառ գրելու ծրագրեր զամարինով, հա, ճիշտ ասեցի, ստուգեմ, որ վստահ լինեմ, բայց այդպես էր, 20 պատճառ անելու զամարին։ Մեզ կմիանան Zam Lab ընկերությունից Գագիկը եւ Վարդանը։ Ողջունում եմ ձեզ։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Մերսի լավ։ Շատ ապրեք։ Հետաքրքիր նյութեր։ Ինչ։ Լիքը հետաքրքիր նյութեր, հրաշալի օր է։ Իսկապես ինձ էլ ես ավելի քիչ ակնկալիք ունեի, բայց շատ ընտիր ամեն ինչ գնում, առայժմ թու։ Ուսանք սենց էլ կշարունակվի։ Շատ լավ, ուզում եք երկու բառով ձեզ էլ ներկայացրեք, նոր ձեզ մենակ թողնեմ։ Շատ լավ, ես Գագիկն եմ, Zemlab ընկերության հիմնադիր տնօրենը, արդեն մոտարապես երևի թե 10 տարի է զբաղվում եմ ծրագրավորմամբ, որից վերջի 8 տարին հիմնականում mobile development ու sense շեշտադրումը հենց Xamarin-ի վրա է եղել, վերջի երևի թե 1 տարին արդեն մի քիչ անցել եմ ավելի back-end ուղղվածություն, բայց որ ասում են passion-ը երբեք չեմ մոռանում, Վարդանի հետ ենք աշխատում, Վարդանը գոլեգաս է, ու ինքն էլ ներկայանա։ Դե ոնց որ Գագիկ ասեց, ես Վարդանն եմ, իմ ծրագրավորման առաջի փորձը հենց սկսվել է Xamarin-ից, այսինքն ես ուրիշ բան չեմ արել, հենց Xamarin-ից սկսել եմ ու տենց ոնց որ արդեն 5 տարի է, տենց մենք իրար հետ նշանված ենք, այսպես ասած, էլի Xamarin-ի հետ, ես շատ եմ սիրում ու ինձ շատ է դուր գալի։ Փորձը mobile-ի հետ Xamarin-ով է սահմանափակվում, ու native-ով էլ կա փորձ, բայց հիմնականում Xamarin-ն է, այնքան շատ է դուր գալի, որ հենց Xamarin-ով ենք անում էլի ամեն ինչ։ Շատ լավ, ինձ թվում է ձեզանից լավ ոչ մեկ Xamarin-ի մասին չէր պատմի։ Այնպես որ միակ բանը որ կարամ առաջարկեմ, share անեք ձեր screen-ը, ավելացնեմ ու ուշադրությամբ լսենք ձեզ։ Սպասենք, ահա։ Դե, ձեզ բարի սեսիա։ Շատ շնորհակալություն, հուսով եմ տեսնում եք էկրանը։ Շատ լավ, ինչպես արդեն խոսացինք, այսօր կքննարկենք 20 պատճառ, թե ինչի արժի ձեր հաջորդ mobile application-ը գրել cross-platform ու ավելի կոնկրետ օգտագործել Xamarin-ը։ Նախ առաջինը մինչև դրան անցնելու եկեք մի հատ հասկանանք ընդհանրապես ինչ է Xamarin-ը, հա։ Xamarin-ը cross-platform application մշակելու framework է, որը որ տալիս է թե գործիքակազմը, թե անհրաժեշտ ծրագրային միջավայրը, որպեսզի կարողանաք էֆեկտիվ լինել մոբայլ կիրառությունների եւ ոչ միայն մոբայլ կիրառությունների մշակման մեջ։ Ու իհարկե Xamarin-ով ծրագրավորումը իրանից ենթադրում է C# գործիքակազմի օգտագործում, այսինքն եթե մեկ նախադասությամբ, այսպես ասած, ընդհանրացնենք, Xamarin-ը գործիք է, որը որ ձեզ թույլ է տալիս C#-ով գրել native գծիկ cross-platform mobile application-ներ։ Քիչ ավելի ուշ կբացատրեմ ինչ նկատի ունեմ այդ արտահայտության տակ, ու Xamarin-ով գրված application-ները կարող են աշխատել iOS, Android, macOS, Windows համակարգերում, ինչպես նաև եթե կոդը ճիշտ կազմակերպվի, համակարգերը կարող են ընդլայնվել, այդքան շատ խոսեցինք դեպի Blaze-ը, հետագայում նաև սեսիա կունենանք եւս մի framework-ի մասին, որը ավելի շատ վերաբերվում է desktop application development-ին, ինչևէ, Xamarin-ը իրանից ներկայացնում է cross-platform development framework։ Կա երկու մոտեցում Xamarin-ով ծրագրավորման, հա։ Մեկը կոչվում է այսպես ասած Xamarin Native,
կամ traditional նույնպես ասում են, մյուսը կոչվում է Xamarin Forms։ Եկեք նայենք տարբերությունները, հա։ Առաջինը դիտարկենք traditional Xamarin-ը։ Traditional Xamarin-ի դեպքում մենք ունենք ընդհանուր բիզնես լոգիկա, որի մեջ մտնում է ցանցերի հետ աշխատանքը, տվյալների բազան, հենց C# կոդը ձեր բիզնես լոգիկայով, այդ ամենը ընդհանուր է այս դեպքում նկարում ցուցադրված iOS, Android եւ UWP, այսինքն Windows համակարգերի համար։ Սակայն UI-ները, այսինքն user interface-ը iOS-ի, Android-ի, UWP-ի համար գրվում է առանձին, ճիշտ գրվում է C#-ով, բայց ամեն մեկի համար գրվում է առանձին։ Այսինքն այստեղ արդեն կախված ծրագրի բարդությունից կարող եք ունենալ 30-40-ից մինչև 50-60% code sharing, կախված նրանից թե ինչքան շատ է բիզնես լոգիկա կամ ինչքան շատ է UI բարդություն, այսինքն ինչ որ սիրուն դիզայն, անիմացիաներ եւ այլն։ Xamarin Forms-ի դեպքում տակի մակարդակը մնում է նույնը։ Նորից ունենք կիսվող բիզնես լոգիկա, ցանցային կոդ եւ տվյալների կառուցվածքների հետ աշխատանք, բայց ավելանում է նաև shared UI կոդը։ Այսինքն Xamarin Forms-ը տալիս է UI ծրագրավորման նոր միջավայր, որը որ օգտագործում է WPF-ից եկած XAML syntax-ը, ու XAML syntax-ի միջոցով կարող եք UI-ը ծրագրավորել մեկ անգամ։ Այս փոքր ուղղանկյունները, որտեղ նկարել եմ, այդ նշանակում է, որ ամեն դեպքում ինչ որ պահերի պետք է լինում ինչ որ փոքր բաներ փոփոխելու համար կամ ինչ որ ֆունկցիոնալություն ընդլայնելու համար մտնել native աշխարհ ու այդ փոքր բաները գրել native։ Դրա մասին քիչ ավելի ուշ կխոսենք, հա։ Կարճ այսքան, թե ինչ է Xamarin։ Հիմա ինչի համար օգտագործենք Xamarin։ Ու առաջի պատճառը երևի թե շատերը կասեն, դե մենք լիքը փող ունենք, մեզ փող խնայելու կարիք չկա, ինչի համար գնանք cross platform, ու ինչ որ դեպքերում կլինեն իրանք ճիշտ, որտեղ իրականում ամենակարևոր կետերից մեկը cross platform development-ի ու նպատակը հենց այն է, որ խնայենք գումար, հա, բայց եթե ձեր բյուջեն անսահմանափակ է, բյուջեի խնդիր չունեք, միանշանակ ավելի լավ է գնալ native, որովհետև native-ից ավելի լավ ու ավելի ոչ մի բան չի աշխատում։ Այսինքն պատճառ համար առաջին խնայել գումար շատ լավ է։ Բայց կա նաև երկրորդ կարևոր պատճառը, որ չնայած նրան, որ դուք ունեք բավարար ֆինանսական միջոցներ, այնուամենայնիվ կա շատ մոտ վերջնաժամկետ, ու եթե դուք որոշեք օրինակ 3 պլատֆորմայի համար գրեք 3 հատ ծրագիր, ուղղակի անհնարին կլինի նման deadline-ների մեջ տեղավորվել, հա։ Դե կամ պետք է ասեք deadline-ները մեզ չեն հետաքրքրում, մի բան կանենք, կամ պետք է ընտրեք ինչ որ cross platform լուծում, որպեսզի ժամկետների մեջ տեղավորվեք։ Ու նույնպես այստեղ Xamarin-ը մեզ կգա օգնության, դուք խնայեք ժամանակ, ինչի՞ չէ, այդ խնայած ժամանակով մի քիչ ավելի շատ ժամանակ անցկացնեք ձեր ընտանիքի հետ։ Պատճառ համար 3։ Եթե ճիշտ բիզնես ասպեկտները իրականում ավելի կարևոր չլինեին, երևի թե այս պատճառը առաջինը կբերեի, որովհետև անձամբ ինձ համար C# երևի թե ամենագեղեցիկ, հարմարավետ, արդյունավետ ու պրոդուկտիվ լեզուներից մեկն է։ Ես ինքս երևի թե տենց մի 5-6 լեզվի հետ եմ աշխատել ու ավելի քան ամեն մի լեզվում մի տարի, ու իմ համար C#-ը իր յուրահատուկ տեղը ունի, ու ինքներդ էլ գիտեք, թե ինչքան թույն բաներ կա C#-ում, որ ուղղակի ուրիշ պլատֆորմաներում հասանելի չի, սկսած link-ից, entity framework-ը, շատ հրաշալի async await-ները եւ այլն։ Այսինքն այն ամբողջ C# գործիքակազմը, որը որ մեզ թույլ է տալի լինել պրոդուկտիվ, գալիս է մեզ օգնության, երբ որ մենք պատրաստ ենք գրել mobile application։ Պատճառ համար 4։ Ճիշտ ասած չեմ հիշում ես բանաձևի այս ինտերպրետացիային, որտեղ եմ առաջի անգամ հանդիպել, բայց իմաստը այն է, որ սխալները հավասար են շատ կոդի քառակուսի, այսինքն ինչքան ավելի շատ կոդ ունեք, այնքան շատ ավելի շատ սխալներ կարող առաջանան, ու շատ կոդ պարտադիր չի, ինչ որ ասես բարդ կլասների մասին խոսանք, հա, կոդը կարող լինի ընդամենը A+2, որը որ մի 10 տեղ օգտագործվում է ինչ որ բանկային ծրագրով, ու մի օր այդ A+2-ը պետքա լինի A+3, ու 9 տեղը փոխում են, 10-րդ տեղը չի փոխվում, ու այնտեղ ինչ որ լուրջ խնդիրներ են առաջանում։ Այսինքն ինչքան քիչ կոդ ունենք, այնքան ավելի քիչ խնդիրների աղբյուր կունենք։
Իսկ եթե մենք target ենք անում 3 տարբեր պլատֆորմ կամ ավելի, մեր մոտ արդեն խնդիրը առաջանում ոնց անենք, որ user experience-ը բոլոր պլատֆորմաներում լինի consistent։ Այսինքն մի application-ը մի ձև չաշխատի, մյուսը ուրիշ ձև, մեկում ինչ-որ ուրիշ խնդիրներ են, մյուսում ուրիշ խնդիրներ են։ Եթե ունենք խնդիր, կարող ենք բոլորում կամ ոչ մեկում չունենք, պետքա ձգտենք դրան, որ կարողանանք համաչափ ֆիքսել, հա։ Բացի նրան, որ դուք ստիպված եք, եթե native գնաք, ստիպված եք այդ ամբողջ կոդը գրել, պետքա նաև այդ կոդը maintain անել։ Պետքա այդ բոլոր կոդերի համար գրել տեստեր, այսինքն շատ էքսպոնենցիալ աճում է կոդի քանակը, որը որ կարող է բերել լիքը նոր սխալների։ Պատճառ համար 5. Սովորաբար cross-platform development-ի մասին որ խոսում են, մենակ մտածում են iOS եւ Android համակարգերի համար, բայց իրականում Xamarin եւ C# գործիքակազմը օգտագործելուց կարող ենք շատ ավելի լայն գնալ, հա։ Օրինակ, եթե դուք բացի iOS Android application-ներից պատրաստվում եք նաև target անել desktop application-ներ, այսինքն Windows, Mac, Linux, TV application-ներ, Android Fire TV կամ Apple TV, web application-ներ, ոնց որ Լևոնը շատ լավ պատմեց մեզ Blazor-ի մասին, ու նաև IoT, այսինքն Internet of Things, ապա C#-ի գործիքակազմը օգտագործելով դրան կարող եք հասնել, հա։ Այո, դուք ստիպված կլինեք UI մակարդակը գրել առանձին, բայց այն ամենակարևոր բիզնես լոգիկան այդ ամբողջ պլատֆորմաների համար կարող հասանելի լինի, հա, օրինակ ասենք desktop app-երը կարան գրվել JDK Sharp-ով կամ Avalonia-ով։ IoT թազա պլատֆորմ կա կոչվում է Meadow, որը որ ձեզ թույլ է տալիս C# լեզվով smart սարքել ծրագրավորել, հա, ու sense լիքը թույն գործիքներ կա, այսինքն C# օգտագործելով կարաք end-to-end mobile-ից back-end-ով եւ desktop ու web application-ներով վերջացրած այդ ամբողջը ծածկել։ Պատճառ համար 6. Performance։ Xamarin native տարբերակ օգտագործելուց, այսինքն ոչ Forms, performance-ը շատ բարձր է, այսինքն մանավանդ նոր սարքերի վրա շատ դժվար է նկատել app-ը գրված է Xamarin-ով, թե գրված է native գործիքակազմով, հա, այսինքն performance-ը շատ մոտ է native-ին։ Xamarin Forms-ը իհարկե քանի որ ունի եւս մի մակարդակ abstraction, մի քիչ ավելի դանդաղ աշխատում, բայց ելի թե Xamarin native-ը, թե Xamarin Forms-ը compile են արվում, դառնում են native code ու աշխատում են native environment-ում, հետեւաբար իրանք բավականին արագ են։ Ու շատ խնդիրների համար Xamarin Forms-ը իդեալական լուծում է, այսպես ասած, կոմպրոմիս է, հա։ Պատճառ համար 7. Իրականում այսքան տարի աշխատելուց այս պատճառը ինձ հանդիպել է, երբ որ ինչ որ մի կազմակերպություն այնքան շատ C# կոդ ունի գրած բիզնես լոգիկայի տեսքով, որ ուղղակի ափսոս կլինի, երբ որ ինչ որ այդ բիզնես լոգիկան պետքա անցկացվի մոբայլ հեռախոսների վրա, նորից նստել այդ ամեն ինչը զրոյից առանձին ամեն մի պլատֆորմայի համար գրել։ Ու կախված իհարկե բիզնես լոգիկայի քանակից շատ մեծ օգուտներ կարա կազմակերպությունը ունենա, եթե վերաօգտագործի եղած ինֆրաստրուկտուրան ու ստանա բոնուս mobile application-ներ, հա։ Պատճառ համար 8. Այստեղ մի քիչ ամպագորգոր եմ գրել ամեն բան հնարավոր է, բայց ինչ նկատի ունեմ, որ ամեն բան ինչ որ հնարավոր է անել native, հնարավոր է անել նաև Xamarin-ով։ Այդ ինչ է նշանակում։ Xamarin-ը ոչ մի ձևով չի սահմանափակում hardware ֆունկցիաներին հասանելիություն։ Երբ որ iOS կամ Android համակարգերը բաց են թողնում նոր օպերացիոն համակարգի տարբերակ, նույնիսկ beta տարբերակը, Xamarin-ը միանգամից բոլոր API-ները թարմացնում է վերջի վերսիայով ու դուք կարաք այդ developer-ներին հասանելի տարբերակները Xamarin-ում նույնպես օգտագործել։ Այսինքն այն բոլոր API-ները, որ կան native, կան նաև Xamarin։ Ոնց է այդ ամեն ինչը աշխատում։ Գոյություն ունի այսպես կոչված binding-ների համակարգ, եթե այնց high level բացատրենք, իրանք ընդհանրապես C# wrapper-ներ են, որոնք իրանց մեջ պարունակում են հղումներ native ֆունկցիաների։ Օրինակ, չգիտեմ, native-ում կա button.click, C#-ում գրում ես, երբ որ button.click-ը կանչվի, գնա iOS-ի button.click ֆունկցիան կանչի։ Բայց binding-ները ավելացնելուց հետո native API-ները նույնպես մի քիչ ավելի, այսպես ասած, C#-հացնում են, հա։
Օրինակ, iOS-ում չկա async await, հետևաբար threading-ը կազմակերպվում է callback-երով։ Ու ենթադրենք ինչ որ API կա iOS-ում, որը callback-երում է աշխատում։ Այդ դեպքում շատ հաճախ, երբ որ Xamarin-ում հասանելի է դարձում այդ API-ը, callback-երը վեր են ածվում async await ֆունկցիաների։ Ու սրա միջոցով ինչ որ իմաստով ստացվում է, որ նույնիսկ Xamarin-ը ինչ որ տեղեր ավելի շատ բան է քեզ թույլ տալի անել, քան թե դու կկարողանայիր անել native-ում, քանի որ դու արդեն գտնվում ես C# մեջ, հա։ Ասեմ ավելին, այն նույն սիստեմայով, որ Xamarin օգտագործում է հենց iOS, Android համակարգերի API-ները bind անելու համար, API տրամադրելու համար, այդ նույն մեխանիզմը կարող եք դուք էլ օգտագործել ու պատկերացրեք ինչ որ ձեր սիրած open source library-ն կա iOS-ում հասանելի, որը որ Xamarin-ում չկա։ Իրականում այդքան էլ բարդ գործ չի, մի անգամ որ անեք, sense արդեն կհասկանաք ոնց է արվում։ Այդ նույն գործիքակազմը օգտագործելով դուք կարող եք այդ native բիբլիոթեկան կցել ձեր Xamarin application-ին։ Այսինքն ստացվում է, որ այն ինչով որ դուք զբաղվում եք native, այդ ամենը հնարավոր է անել Xamarin-ում ու ինչ որ տեղերում նույնիսկ առավել։ Պատճառ համար 9։ Իրականում ես իմ առաջի աշխատանքը եղել է C#-ով, հա, .NET ինֆրաստրուկտուրայով, մոտ 2 տարի աշխատել եմ, ու հետո որոշեցի թողնել ու անցնել native iOS development-ի, ու առաջին ամենաահավոր experience-ը այն էր, երբ որ ես Xcode-ի առաջ նստեցի ու իմ համար նես տպավորություն էր, ոնց որ ձեռքիցս տրակտոր առնեին, մի հատ բահիկ տային ու ասեին գնա դաշտը վարի, այն մոտարապես ինձ տենց էի զգում, որովհետև այնքան հետ էր Xcode-ը Visual Studio-ից, որ շատ անհարմար էր ու երկար ժամանակ պահանջվեց, որ ուղղակի սովորեմ։ Ուրախ եմ, որ հիմա Xamarin-ով եմ զբաղվում, որտեղ C#-ի այդ սա հավես ինֆրաստրուկտուրան, որը որ ինչ ճիշտ է Microsoft-ը շատ լավն է արել, հասանելի է։ Ու շատ ID-ներ իրականում դեռ աճում են, որ հասնեն Visual Studio-ին։ Պատճառ համար 10, սա մի քիչ դժվար է բացատրել, ձևակերպումը այսպիսին է, որ դուք ունեք ճկունություն անելու կամ ամբողջովին native, կամ մասամբ cross-platform։ Հիմա այսօր ինչ նկատի ունեմ։ Xamarin Forms-ի դեպքում հիշում եք, որ ասացինք UI-ը եւ business logic-ան ընդհանուր էր։ Սակայն կան ինչ որ կտորներ, հա, այս փոքր քառակուսիկները որ գրել եմ, ենթադրենք ինչ որ էկրանում ինչ որ կնոպ կա, ինչ որ հատուկ ստիլ եք ուզում, որ Xamarin Forms-ը թույլ չի տալիս։ Շատ հանգիստ կարաք այդ կնոպկայի համար գրեք iOS ու Android իր native կոդը ու ունենաք այն լրի flexibility-ն, ինչ որ native-ում կար։ Կարաք ոչ միայն button-ը առանձին սարքեք, կարաք ամբողջ էկրան, ամբողջ screen-ը, հա, layout-ով պարզապես այդ screen-ը վերցնել ու օրինակ Android-ում անել Xamarin Forms-ով, iOS-ում անել custom։ Այսինքն այս համախմբությունները ոնց ուզեք կարաք իրանց կառուցեք։ Այս այն դեպքում, եթե ձեր պրոյեկտը հիմնված է Xamarin Forms-ի վրա։ Բայց եկեք քննարկենք երկրորդ դեպքը, երբ որ դուք ձեր պրոյեկտը սկսել եք Xamarin Native-ով, այդ դեպքում ստեղ պարզապես այդ native ուղղանկյունները native կոդն են համապատասխանում, iOS, Android ու UWP UI կոդը լրիվ առանձին է, հա։ Հիմա պատկերացրեք մի հատ էկրան եք ուզում ավելացնեք, որը շատ պարզ է, ասենք ինչ որ entry-ներ են, հա, որտեղ վալիդացիա կա, ինչ որ business logic-ա է աշխատում, ու տվյալներ պետք է համախմբեք, սխմեք submit, գնա API։ Հիմա կարաք այդ ամեն ինչը, այդ screen-ը iOS, Android, UWP համար առանձին հավաքել։ Բայց ինչի, եթե կա հնարավորություն կոնկրետ այդ մի էկրանը վերցնել, հավաքել Xamarin Forms-ով ու ստացվածը ներդնել արկա կոդի մեջ, հա։ Այսինքն ահավոր ճկունություն կա ստեղ, որը որ իմ կարծիքով մնացած գործիքները թույլ չեն տալիս։ Խոսքս կփոխանցեմ Վարդանին, եւս ունենք 10 պատճառ, թե ինչի Xamarin օգտագործել, թող Վարդանը շարունակի։ Մերսի Գագ ջան։ Հաջորդ պատճառը, որ ձեր տրամադրության տակ գտնվում է ամբողջ .NET էկոսիստեմը, այստեղ շատ բաներից կարող ենք խոսել, կարող մի հատ օրինակ բերեմ MVVM pattern-ը, որը հենց գրադարանի կողմից support է արվում, բայց մնացած պլատֆորմների վրա պետքա ագին քշփորենք, առագին ման գանք, որ ինչ-որ լավ solution գտնենք։
Android-ը այդ առումով բավականին առաջ է գնացել, բայց տենց iOS-ում հələ դեռ կաշմար է, էլի, որ շատ բաներ native-ում կամ չկան, կամ այդքան էլ հարուստ չեն, օրինակ, չգիտեմ, logging, validation-ը, link-ը, entity framework-ը ու եւ այլն։ Հաջորդ պատճառը դի community-ն է, Xamarin-ի համայնքը այդ community-ն ահռելի մեծ է, շատ հազվադեպ ալնում, որ ֆորումներում դու ինչ-որ բան փնտրում ես ու չես գտնում, լիքը շատ թույն դեմքեր կան, որ իրանց համախմբվածությամբ մեծ գործ են անում Xamarin-ի զարգացման ու Xamarin-ը հասանելի սարքելու համար, եթե օրինակ, չգիտեմ, մի քանի տարի առաջ կամերայից օգտվելու համար տենց native կամ մեծ կոդ էին գրում, հիմա այդ ամեն ինչը փոխարինվել է մի քանի տողով, ասենք օրինակ, եթե օգտագործենք Xamarin Essentials բանը, lib-ը։ Հաջորդ reason-ը, հաջորդ պատճառը դա որ Xamarin-ը open source է, մեր օրերի երևի ամենակարևոր նախապայմաններից մեկը, շատ դեպքեր ա եղել, որ ինչ-որ բան չենք գտել կամ ինչ-որ բան մեր դուրը չի եկել, գնացել ենք open source, նայել ենք, թե կոդը ոնց է աշխատում, օրինակ մի հատ պրոյեկտ ունենք, որտեղ Գագիկը chat-ի վրա էր աշխատում, chat-ը տակից list view էր ու մեզ դուր չէր գալիս, թե ինքը ոնց էր աշխատում, մենք ուղղակի գնացինք, այդ կոդը վերցրեցինք, բերեցինք ու փոխարինեցինք։ Եթե ինչ-որ բան էլ դու source code-ում նայում ես ու չես հասկանում, կարաս issue բացես GitHub-ում, իրանք շատ արագ պատասխանում են, շատ արագ արձագանքում են։ Հաջորդ պատճառը, իհարկե կան նաև շատ բազմաֆունկցիոնալ, գեղեցիկ ու հուսալի third party կոմերցիոն գրադարաններ, UI design-ի, custom control-ների կամ բարդ ինչ-որ չարտերի համար, այդ դեպքերում, երբ որ մենք չենք կարողանում implement-ասնել մեզ հասանելի լուծում, մեզ օգնության են գալիս հենց այդ SDK-ները, դրանցից մի քանիսի հետ ես աշխատել եմ, օրինակ Telerik-ի ու Syncfusion-ի ու շատ գոհ եմ, ուստի եթե ինչ-որ բան էլ չեք գտնում, կարող եք համոզված լինել, որ կան լավ որակի գրադարաններ, որոնք այդ ամեն ինչը ապահովում են ու օգնում են գեղեցիկ ինչ-որ լուծումներ ստանալ։ Հաջորդ պատճառը, որ բազմաթիվ մեծ ընկերություններ կան, որոնք օգտվում են Xamarin-ի գործիքակազմից, իրանց առօրյա խնդիրները լուծելու համար, ստեղ մի քանի հատն ենք ընդամենը նշել, որոնց հետ հիմա կասեմ իրանց մասին, առաջինը UPS-ն է, ինքը բեռնափոխադրման ընկերությունն է, որը ձեր ուզած ապրանքը, ձեր նախադրած վայր հասցնում է ժամանակին ու ապահով, ինքը առաջարկում է shipping-ի հետ կազմված բազմաթիվ ծառայություններ, դուք կարող եք տեսնել ձեր shipping-ը ժամանակի ցանկացած պահին որտեղ է գտնվում, կապնվել բեռնափոխադրողների հետ, կարող եք նախորդ հաշվարկել, թե ձեր բեռնափոխադրումը ինչքան կարժենա ձեր վրա, մյուս ընկերությունը դա Coca-Cola-ն է, իր bottling company-ն, որը իր վաճառքի թիմին ու հաճախորդներին առաջարկում է cross platform լուծում, որը աշխատում է նաև offline, ինքը full cloud integration ունի Azure service-ների հետ, որը ինչպես նշեցի, հնարավորություն է տալիս աշխատել offline, որովհետև վաճառքի մենեջերները լինում է դեպքեր, երբ որ իրանք գտնվում են այնպիսի վայրերում, որտեղ ինտերնետը հասանելի չի, մյուսը դա Olon-ը, որը առաջարկում է white labeling Android ու iOS application-ներ տարբեր ռեստորանների համար, շուրջ 150 բրենդների, իրանք ոնց որ նույն cross platform app-ը մի փոքր ձևափոխելով տենց վաճառում են այդ ռեստորաններին ու այդ ռեստորանները իրանք այդ app-ը շատ բարձ ձևով օգտագործում։
Հաջորդ պատճառը, եթե դուք պատրաստում եք մշակելու ստանալ ինչ-որ բարդ բիզնես լոգիկա պարունակող լուծում, որը չի պահանջում կոմպլեքս գրաֆիկական ինտերֆեյս, այդ դեպքում Xamarin-ը կարող է դառնալ ձեր լավագույն ընտրությունը։ Ներկայումս ես ու Գագիկը աշխատում ենք բեռնափոխադրման մի հատ ծրագրի վրա, որը շուրջ 2 տարի, որը ինքը շատ բարդ բիզնես լոգիկա է իր մեջ պարունակում ու այնքան բարդ, որ երբեմն ես ու Գագիկը խճճվում ենք, ու ինքը target-ը անում iOS ու UWP պլատֆորմները։ Հիմա մոտ ապագայում մենք պլանավորում ենք անցնել նաև Android պլատֆորմի ու հիմա պատկերացրեք մենք ունենք 2 տարվա գրած կոդ ու պետք է այդ ամեն ինչը ապահովենք, Xamarin-ը մեզ հետի թույլ կտա անել ընդամենը մի 2-3 շաբաթում, մինչդեռ եթե դա փորձեինք անել native-ում, հաստատ շատ երկար կտևեր։ Հաջորդ պատճառը հաճախ պատահում է այնպես, երբ որ դուք ունենում եք բիզնես գաղափար ու ցանկանում եք հասկանալ, թե այդ գաղափարը ինչպես կինտեգրվի ռեալ շուկայում, կհաջողվի, թե կձախողվի, ու այդ ամենը դուք իհարկե ուզում եք իրագործել մինիմալ բյուջեով, այստեղ Xamarin-ը նույնպես կարող է լինել ձեր լավագույն ընտրությունը, դուք շատ արագ կարող եք ստանալ ձեր գաղափարի MVP-ին, պրոտոտիպը ու հետագայում անընդհատ ինչ-որ նոր ֆիչերներ ավելացնել։ Xamarin-ը նաև հնարավորություն կտա ձեր եղած MVP-ն աստիճանաբար անցկացնել native պլատֆորմի, այսինքն եթե խոսքս վերաբերում է հիմնականում UI-ական կտորներին, գրաֆիկական ինտերֆեյսի հետ կապված, եթե դուք կուզենաք փոխել, դուք շատ հեշտ կարաք Xamarin native անցկացնեք։ Հաջորդ պատճառը դա Azure-ի, այսպես ասած, ընկերությունն է, Azure-ի ու Xamarin-ի միջև, եթե դուք ունեք կամ օգտվում եք Azure-ի վեբ սերվիսներից, ապա Xamarin-ը ձեր լավագույն ընկերը կարա դառնա, Azure-ի հասանելի API-ի մեծ կտորը հիմնական C# է ու բավականին հեշտությամբ ինտեգրվում է Xamarin պրոյեկտում, ձեզանից շատերը հաստատ առնչված կլինեն user authentication-ի հետ ու համոզված եմ, որ բավական երկար ժամանակ ունի արդեն եք ծախսել այդ authentication flow-ն իմպլեմենտացնելու համար, Azure B2C-ին այդ ամեն ինչը անում է ձեր փոխարեն, ձեզ մնում է մի քանի տող ավելացնել Xamarin պրոյեկտում, եթե ունեք ծրագիր օրինակ, որ կարիք ունի աշխատել offline, էլի Azure-ը այդ ամեն ինչը կանի ձեր փոխարեն, որ քննարկում ենք Coca-Cola-ի mobile app-ը, ինքը նույն այդ պրինցիպով է աշխատում, այսինքն ինքը աշխատում է offline, երբ որ հետ է գալիս ինտերնետը, դատան սինխրոնիզացվում է։ Հաջորդ պատճառը, ոնց որ ամեն ինչ պարզ է ու հասկանալի Xamarin-ի հետ ու տրամաբանական, բայց այս ամեն ինչը դեռ վերջը չի, սա դեռ սկիզբն է, քանի որ շուտով հասանելի է դառնալու .NET MAUI-ին, որը multi-platform լուծումը հանդիսանում է Xamarin-ի էվոլյուցիան ու իր մեջ ընդգրկում է .NET 6-ի ողջ ինֆրաստրուկտուրան ու improve-ները, այսինքն դուք ունենում եք մեկ պրոյեկտ ու target եք անում բազմաթիվ պլատֆորմներ։ Հաջորդ պատճառը, որ այսպես ասած Xamarin-ի մեջքին կանգնած են բավականին լուրջ ընկերություններ, ինչպիսիք է Microsoft-ը, Unity-ն, JetBrains-ը, .NET Foundation-ը, այնպես որ Xamarin-ը դեռ երկար ժամանակ ակտուալ է լինելու, բացի այդ Xamarin-ը բավականին մեծ պատմական հիմք ունի ու այնպես է, որ իր էվոլյուցիայի ցանկացած էտապ տեղի է ունենում շատ ներդաշնակ ու հուսալի ձևով, Xamarin-ը անընդհատ զարգանում է, օնլայնվում է ու ավելի հզոր է դառնում ու մենք մոտ ապագայում վստահ եմ, որ Xamarin-ի նկատմամբ հետաքրքրվածությունը ավելի ու ավելի կմեծանա։ Այսքանը։ Շնորհակալություն։ Պատրաստ եմ հարցերին, եթե այդպիսի կա։
Ես զուգահեռաբար ստուգում էի chat-ում հարց չկար, Twitter-ում էլ կարծես թե հարց չի եղել, ճիշտ է, չի եղել։ Ինձ թվում է դուք այն նույնիսկ abstract հարցերը, որոնք սովորաբար տալիս ենք, որ դեպքում օգտագործել native, որ դեպքում զամարին եւ այլն, այդ հարցերին էլ պատասխանեցիք։ Ձեզ անհամբեր կսպասենք մի փոքր ուշ արդեն գործնականում Xamarin կոդ ցույց տալու ժամանակ, վստահ եմ, ում որ դուր եկավ այս սեսիան, կշարունակեք մեր հետ մնալ, որովհետև մոտ 1.5 ժամից կգեկենք նորից կվերադառնան ու կցույց տան արդեն ինչպես կարելի է Netflix ստեղծել Xamarin-ի օգնությամբ։